Ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը 2025 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2024 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարքույթ պատգամավորը հայտարարագրել է մեկ նոր կառուցված դեռևս իրավունքի պետական գրանցում չստացած շինություն և 5 հողամաս Կոտայքի մարզի Մրգաշեն համայնքում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Գույքերից չորսը միասնյա, երկուսը համատեղ սեփականության իրավունքով են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 10 876 720 դրամ աշխատավարձ Ազգային ժողովի աշխատակազմից և 5 531 796 դրամ կենսաթոշակ։ 2024-ի տարեվերջում Օհանյանի բանկային հաշվին եղել է 101 605 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել են 1 միլիոն դրամ։ Նա հայտարարագրել է նաև 5 միլիոն դրամ վարկի մարմանն ուղղված վճարումներ։ Պատգամավորի կինը Ռուզաննա Խաչատրյանը հայտարարագրել է միայն մեկ շարժական գույք՝ 2009 թվականի արտադրության Lexus մակնիշի ավտոմեքենա, որը տարեվերջում պահպանվել է։